Վստահ եմ, որ այս շրջապատում կա Անուշ անունով մարդ։ Այն կերպ անես, որ տնից դուրս գալուց միշտ մի բան մոռանում ա։ Քո հեռախոսի մեջ միշտ զարյադկա չկա։ Լավ, ի՞նչ ես անում, որ հեռախոսիդ մեջ զարյադկա չկա։ Ինձ կասես։ Դու երկու տեսակի story ես անում։ Մեկը սենց cozy aesthetic story-ներ կաֆեներից, երկրորդն էլ իմաստուն story-ներ սիրո մասին։ Любить меня нелегко, но не любить меня очень тяжело։ Մոտավորապես տենց story-ներ։ Դու էն ընկերն ես, որ ինչ լինում ա, բոլորին ասում ես, ես ասում էի, չէ՞ որ տենց ա լինելու։ Անծանոթ մարդկանց մոտ դու քեզ սենց սուսիկ-փուսիկ ես պահում, յանում շատ համեստ ես դու։ Ընկերներդ որ գիտեն, որ քեզ թեթև իշխանություն տան, յոթ համաշխարհային պատերազմը կսկսես։ Դու էն կերպարն ես, որ ամիսը մեկ ինչ-որ մեկի վրա սիրահարվում ա։ Ու ամեն անգամ ինչ-որ էշ բանի պատճառով հիասթափվում ես։ Եղունգը երկար էր, հիասթափվում ես։ Լավ ա պարում, հիասթափվում ես։ Լավ ա երգում, հիասթափվում ես։ Ինչ ես ուզում, մանիկեն ըլնի։ Քարը փեշեքիցը թափ տու ու ինձ follow տու։ Всё-таки քո մասին վիդեո եմ նկարել։ Արի follow տուր, ես հասնեմ 90 հազարի։ Քան վստահ եմ գլխի մասաժը ունես։ Ռոզմարինի յուղ ունես, մի անգամ ես օգտագործել, դրել ես դարակում։ Դու գիտես ինչ նախադասություն կազմեց, որ մեջը աղերս բառը օգտագործես։